Լսեք, մի րոպե, ես պիտի ասեմ, որ իմ ասածի վրա ինքը պատասխանի։ Դուք ասացիք, հիմա ինքը պատասխանում է, Եթե ցանկը չկա, այդ պրոտոկոլը ինձ ինչի՞ս է պետք։ Եթե ես չգիտեմ X հիվանդությունը այդ ցանկի մեջ կա, թե չէ, իմ ինչին է պետք, որ գնամ նայեմ, տեսնեմ այդ X հիվանդության ծախսն ինչքան է։ Ես պետք է իմանամ, որ հիվանդությունը կա, որ այդ հիվանդության պրոտոկոլը նայեմ ու հասկանամ ինչպես ուսումնասիրել, ինչպես քննարկել ծախսարդյունավետությունը։ Առաջնային խնդիրը ցանկի մասին է հարցը։ Տիկին Կյուրաղյան ջան, եթե ցանկը ձեզ այդքան հետաքրքիր էր, ինչու մի անգամ չուղարկեցիք հարցում եւ ուզեցիք մեզնից Տիկին Ավանեսյան, դուք, պարոն նախարար եք, պարտավոր եք այսօր իմ հարցերին պատասխանել եւ ես իրավունք ունեմ Տիկին Կյուրաղյան, այսօր տալ կամ գրավոր ուղարկել։ Դա ինչ ասելու բան է։ Սա իմ իրավունքն է այսօր տալու, ես այսօր եմ տալիս։ Տիկին Կյուրաղյան, խնդրում եմ ձեզ, մի հատ հանգստություն պահպանել, չի կարելի այսպես նիստի մասնակցել։ Չխառնել գործելակարգերը ցանկերին։ Դուք խառնում եք եւ մեղադրում ինձ խառնելու մեջ, Տիկին Կյուրաղյան։ Ես ասեմ։ Ես ասում եմ, առաջինը ցանկը պիտի լինի, որ ցանկի մեջ ինձ հետաքրքրող հիվանդության գործելակարգը նայեմ։ Բոլոր հիվանդությունների գործելակարգը այստեղ կապ չունի։ Ինձ պետք է կոնկրետ այն հիվանդությունների, այն բուժծառայությունների գործելակարգերը, որոնք ցանկում կան։ Քանի դեռ ցանկը չկա, ես դրանց հետ ծանոթանալու տարբերակ չունեմ։ Բոլորի մեջ, անվերջության մեջ ձեր ասած, ես գնամ գտնեմ որ էն հատը, այ այդ էն հատը տվեք, որ ես այդ էն հատի մեջ ուսումնասիրություններս կատարեմ։ Այդ շատ լավ հասկանալի է։ Դուք ասում եք ամբողջ բազմությունը տվել եմ, ինձ ասում եմ ենթաբազմությունը տուր։